Վերստին մեր գնահատանքը մեր սերն Պարոն Ղարամանյան, երեկ մենք տեսանք ինչպես էին ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին Բ-ին դիմավորում Զվարթնոց օդանավակայանում, այսպես ասած գլխավոր դերերում Իշխան Սաղաթելյանն ու Արթուր Վանեցյանն էին, ասում էին, որ սա քաղաքական հավաք չէ, զուտ աջակցություն է եկեղեցում։ Ըստ ձեզ, բայց ինչ նպատակով էր արվում, արդյոք իրենք այդ հավաքով նպատակ ունեին գնալ սադրանքների, ինչ որ գործողությունների, հետո դրա մեջ կրկին մեղադրել իշխանություններին։ Այն, որ իրենք սադրանքների ցանկություն երազանք ունեն, դա չեն էլ թաքցնում իրենց բոլոր հարցազրույցներում, իրենց բոլոր լրատվականները, եթե նկատել եք, sense բարակ թելով տանում էին այն բանը, որ քաղաքական բախումներ կլինեն, արդյոք թե ինչից են իրանք ենթադրում, որ կարա լինի քաղաքական բախում, ես օրինակ զարմացած եմ, այնինք ինչից են ենթադրում։ Ախ չի լինելու քաղաքական բախումները, սկսենք դրանից, երկրորդն էլ ինչի համար են բոլորին հրահանգավորված, բոլոր լրագրողներին, իրենց քաղաքական ենթականերին եւ այլոց, այդ հարցը, այդ օրակարգը տակ պահել, օրինակ քաղաքական բախումները, զարմանում եմ ինչի համար պետք է քաղաքական բախումներ լինեն։ Երկրորդ իհարկե քաղաքական հավաք էր, երկու անբաժանելի եղբայրների հետևորդները Քոչարյան Ռոբերտի եւ Սերժ Սարգսյանի գնացել էին դիմավորելու իրենց երրորդ եղբոր գալուստը, այսպես ասած, երրորդ քաղաքական ուժի գալուստը, որովհետև մենք բոլորս էլ գիտենք, որ Գարեգին Բ-ն հիմա արդեն քաղաքական գործիչ է, շատ վաղուց արդեն այն ժամանակներից, շատ վաղուց չէ, արդեն մի քանի տարի է, այն ժամանակներից, երբ որ օրինակ իրանց ես չգիտեմ եկեղեցական կանոնով ենթակա ասվում arczepiskopos-ը կաթողիկոսի թե չէ, բայց օրինակ երբ որ դուրս եկան քաղաքական պայքարի, բոլոր քաղաքական հայտարարություններ արեցին, նույնիսկ վարչապետի հրաժարական պահանջը, իրանք այդ օրվանից քաղաքականությամբ են զբաղվում, եւ իհարկե սա քաղաքական ժողով էր, քաղաքական հավաք էր երկու քաղաքական ուժերի, քոչարյան-սերժական ուժերի եւ մյուս երրորդ ուժի հավաքներ, եթե նկատել եք, նույնիսկ ամեն մեկից մի քիչ կար, այդ բալանսը պահել էին, հոգեվորականները կային, քոչայանականները կային, դաշնակների տեսքով եւ իհարկե Վանեցյանի եւ Հանրապետականի նույնպես տեսենք, ինքնուրույն սա ծայրից ծայր քաղաքական շոու էր։ Ըստ ձեզ ինչու են հենց գլխավոր դերակատարները երեկվա հավաքել Իշխան Սաղաթելյանը, Արթուր Վանեցյանը, նաև ինչու հենց Լևոն Տեր-Պետրոսյանը հանդիպեց Գարեգին Բ-ին ու իր լիակատար աջակցությունը հաղորդեց։ Դե Լևոն Տեր-Պետրոսյանը նախ ես չեմ կարող կարդամ իր մտքերը ինչու դա արեց եւ ինչ նպատակներով, բնականաբար միշտ աղանդ է եղել խառնակցության, դրանում խոսք չկա, ես վստահ եմ, որ ինքը չի ընդունում Լևոն Տեր-Պետրոսյանը չի ընդունում լայն իմաստով ասած Գարեգին Բ-ին։ Ես վստահ եմ, որ Լևոն Տեր-Պետրոսյանը Գարեգին Բ-ին համարում է չարիք հայ առաքելական եկեղեցու համար։ Ես սա ձեզ ասում եմ շատ հստակ եւ ես դրանում վստահ եմ։ Բայց երյակը եկել էր, չգիտեմ, Լևոն Տեր-Պետրոսյանը չէր եկել երեկվա հավաքին, բայց երեկվա հավաքին իդեպ եկել էր պատիվ ունեմի Հայաստանի Հանրապետական կուսակցության վարչապետի թեկնածուն, իդեպ ուզում եմ առիթից օգտվելով շնորհավորեմ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը, որ կարացավ ամեն դեպքում իր մեջից ամենատաղանդավոր, ամենափայլուն քաղաքական գործչին գտնել, այսքան երկար դեգերումներից հետո, իհարկե այդ մեծ կազմը, որ ունի Հանրապետական կուսակցությունը, ամենատաղանդավորին դժվար է գտնելը, բայց ես դե երևի Հանրապետականը բնականաբար է իմպիչմենտը կձախողվի, բայց Հանրապետականը արդեն կողմնորոշվել է իր վարչապետի թեկնածուի հետ 26 թվականի համար, որովհետև բնականաբար եթե իրանք իմպիչմենտի համար Մասիսի քաղաքապետին են առաջադրում, իրանք պետքա նաև ուրեմն իրանք վարչապետի թեկնածուն է եւ պետքա լինի նաև 26 թվականի խորհրդանական ընտրությունների համար, բայց եթե անկեղծ ես որպեսզի իրանք իրար մեջ շատ կռիվ չանեն, թե ով ավելի դիմադիր, ինձ որ լսեն, օրինակ Գարեգին Բ-ին կառաջադրեն վարչապետի թեկնածու 26 թվականին, իրանք դրա մեջ ճիշտ է սահմանադրությունը թույլ չի տալիս, բայց ոնց հասկացա, իրանք խնդիր չեն տեսնում դրա հետ կապված, Բագրատ Սրբազանի գործունեությունը վկա կարան ազնիվ լինեն եւ երյակը կամ քարյակը միանա եւ արդեն բաց ճակատով առանց հարցականների գան 26 թվականի ընտրություններին։
Պարոն Ղարամանյան, ինչու են հոգևորականները հատկապես խոսում, հա, քաղաքացիական պատերազմից, օրինակ Տեր Եսայի քահանան 3 օդանավակայանի տարածքում նույնպես ասում էր, որ քաղաքացիական պատերազմ են փորձում հրահրել, իշխանությունների նկատի ուներ, եւ Ասողիկ Կարապետյանը, Տեր Ասողիկ Կարապետյանը նույնպես խոսում էր, ասում էր այս գործողություններով իշխանությունները ահաբեկչական գործողությունների են գնում ու հարց էր այսպես տվել, թե եկեղեցու Բաքն Այրամբ եք ուզում լցնել, ինչի են հոգևորականները հատկապես խոսում նման գործողություններից։ Երբ որ մարդը հանցագործություն է կատարում, բառից բուն եւ փոխաբերական, տվյալ դեպքում փոխաբերական իմաստով, պաշտպանվելու համար միշտ հակադարձում է ինչ որ ցնդաբանական պատճառաբանություններ։ Օրինակ, մարդուն ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման շրջանակներում վարույթ է հարուցվում։ Մեկ էլ մարդը դուրս է գալիս սկսում քաղաքական հայտարարություններ անել։ Այսինքն նույնիսկ այն մարդիկ, ովքեր երբեք այդ քաղաքական հայտարարություններ չեն արել, պաշտպանվելու ձև է։ Հիմա էլի կրկնեմ, վաղուց է հայտնի, բազմաթիվ մեծեր ասել են, թե ում վերջին հանգրվանն է հայրենասիրությունը եւ ում վերջին հանգրվանն է եկեղեցին։ Հիմա արյան ծով սարքելը կարող է իրանց արյան ինչ ասել, արյան ինչ են ուզում սարքեն եկեղեցու բակը։ Եկեղեցու բակը Այրամբ եք ուզում լցնել։ Ես չգիտեմ, իրանց ցանկություններն են հայտարարել, ընդդիմության քաղաքական ընդդիմության ցանկություններն են հայտարարել, ես ընդհանրապես զարմանում եմ, որ եկեղեցի ասելով մարդիկ հասկանում են, այսինքն ոչ թե մարդիկ լայն զանգվածները բնականաբար եկեղեցի ասելով չեն հասկանում, հա, այդ մի քանի կաթողիկ բան, երբ arczepiskoposների, եպիսկոպոսների կամ ասենք օրինակ վեհափառին, բայց ուզում եմ զարմանամ, երբ ես ուզում եմ հարց տամ, զարմանում եմ, երբ որ ասենք ամեն անգամ, երբ մենք խոսում ենք, որ այս այն հոգևորականը սա չի արել, ինչի՞ն իրանք ամեն անգամ թաքնվում եկեղեցու հետևում, իրանց համար սարքել են վահան եկեղեցին, փաստացի սարքել են իրանց համար պաշտպանական վահան, որպեսզի կարողանան ինչ ուզեն անեն, բացի փաստացի իրենց պարտականություններից հոգևոր։ Հայաքվե նախաձեռնությունն էլ հայտարարել էր, որ Մայրաթորի տարածքում իրենք հերթապահություն են սահմանում, որպեսզի կանխարգել են նման գործողությունները։ Սա ոնց եք մեկնաբանում։ Ես հիմա շատ կոնկրետ հարց եմ ուղղում Հայաքվեին եւ մնացածին։ Ինչ պետք է լինի, եթե պարզվի, որ կուսակրոն քահանան կուսակրոն հոգևորականը խախտել է կուսակրոնության ուխտը։ Եվ ընդհանրապես երեք օրինակ գնացել են Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի, այսպես ասած, աջակցին։ Լավ, իրանք բազմափորձ նախագահ են եղել, բազմաթիվ պաշտոններ են զբաղեցրել, եթե չեմ սխալվում, արդեն 70-ին մոտ տարիքի են կամ 65-ից 70, լավ։ Պարզ հարց է, չէ, օրակարգում գոյություն հետևյալ մեկի մտքով չի անցել, օրինակ մոտենա Գարեգին Բեին, ասի, դու զավակ ունես թե չի։ Այս ինչ երեսպաշտություն է, այս ինչ ցինիզմ է։ Օրինակ մեկը կար, չէ, ասենքն դե մի քանի 100 մարդ էր հավաքված, մեկը կարող էր հարցնել, լավ, լսեք, դուք Գարեգին Բ կամ Կտրիչ Ներսիսյան, հա, դուք զավակ ունեք թե չէ։ Եթե այդ հարցը չեն կարողանում տան, թող այլ կերպ ձևակերպեն, ասեն հարգելի վեհափառ, եթե պարզվի, որ դուք կամ ձեր եկեղեցու մեջ սպասավոր կուսակրոն քահանաներից ինչ որ մեկը ընտանիք անձնական կյանք զավակ ունի, դրան ինչ պետքա հետևի։ Այսինքն ամեն ինչից խոսում են։ Այս հարցերը ստվերելու համար, այս օրակարգը ստվերելու համար խոսում են արյունից, խոսում են քաղաքական բախումներից։ Լսեք, կարաք մի հատ հասուն մարդ եք, հա, տարիքները տարած, կարաք պատասխանեք, զավակ ունեք թե չէ։ Եթե ունեք, ինչ պետքա հետևի դրան։ Հիմա Հայաքվեն ես խորհուրդ եմ տալի, Մայրաթորում անում են, ինչ են ասում, հերթապահություն եք անում, կտեսնեք, չէ, երևի թե հոգևորականների կամ նույնիսկ Գարեգին Բեին, կմոտենաք, կարաք հարցնեք այդ մարդը զավակ ունի թե չէ, կամ եթե դուխներ այդ հերիք չի անում այդ հարցը տակ, մեկիդ հարց տվեք, ասեք, այս մարդը ունի թե չունի, կամ եթե Գարեգին Բեին այդ հարցը չեք ուզում տակ, հարցրեք, եթե պարզվի, դու չէ, Գարեգին Բե ջան, դու չէ, ինչ որ եպիսկոպոս կամ արքեպիսկոպոս, անձնական կյանք, կին, ընտանիք, երեխա ունի, ինչա դրան հետևելու։ Արձագանքների մասով, լսեք, կոնկրետ դեպք ա եղել, շատ կոնկրետ դեպք։ Հոգևորականը տարանջատել է իր հոտին,
նիկոլականներ դուրս են վռնդելու եւ այլն եւ այլն։ Մեկը կարա գոնե լավ այդ հարցը տա, ասի հարգելի վեհապար, հարգելի հոգեվորականներ, սրա հետ կապված ինչ կարծիք ունեք։ Օրինակ, երեք մի 10 լրագրող այնտեղ կային։ Մեկի մտքով չի անցել, ասել Գարեգին B ջան, քո կոպիտ ասած ենթական խախտել է կոնկրետ քրիստոնեության գլխավոր պատգամը։ Ինչ կարծիքի եք իր մասին։ Դուք հասկանում եք հոգևորական, որը Աստվածաշնչից մեջբերում է արել, խաղաղության կոչ արել, որը քրիստոնեության երևի գլխավոր գաղափարն է, խաղաղությունը եւ համերաշխությունը։ Խաղաղություն ամենեցոց միշտ ասվում է, չէ՞, որոշ հոգևորականների շուրթերը, որոշ հայտարարությունից հետո։ Այդ խաղաղության կոչ անող հոգևորականի դեմ Գարեգին B-ն հայտարարություն է տարածում, բայց Գարեգին B-ն հայտարարություն չի տարածում այն հոգևորականի դեմ, ով որ ժողովրդին տարբերակում է եւ ասում է, որ պետք է դուրս վռնդեմ։ Սա ցինիզմ չի, սա արդեն սա երեսպասություն չի, սա ելի եմ ասում, իմ կարծիքով, նայեք, օրինակ մեր քաղաքական թիմը իր ղեկավարի գլխավորությամբ երբևիցե անհատապես կոնկրետ հոգևորականների բարքից անդին չի անցնում։ Օրինակ եկեղեցուն հավաքական, օրինակ ասում են եկեղեցուն վարքաբեկում եք։ Այսինքն Գարեգին B-ն, եթե զավակ ունի, եւ մենք դրա մասին բարձրաձայնում ենք, ստացվում է եկեղեցուն վարքաբեկում ենք։ Իրանց նույնականացել են եկեղեցու հետ։ Թվեր են ասում 70% մեր եկեղեցին հեղինակություն ունի։ Եվ այդ հեղինակությունը վերագրում են իրանց։ Ես անձամբ այն կարծիքին եմ, որ հայ առաքելական Սուրբ եկեղեցին ունի 100-ին ձգտող հեղինակություն, 100%-ին, 95 եւ բարձր, սա միանշանակ է։ Այդտեղ են իրանք թվերը խեղաթյուրում։ Ինձ հանդիպած 10 մարդուց 9-ը կրկնում եմ հայտարարում եմ, որ ես հավատում եմ, ես վստահում եմ հայ առաքելական եկեղեցուն։ Բայց այդ 9-ից 8-ը ասում են, որ ես չեմ վստահում եւ չեմ հետևում մեր հոգեվորական դասին։ Այսինքն իրանց հեղինակությունը խնդրում եմ թող չվերագրեն եկեղեցու իրանք հեղինակություն չունեն եւ դա շատ վաղուց է։ Երեք նաև կաթողիկոսը խոսեց, Գարեգին B-ն խոսեց, մեջբերեմ իր ասածը ասեց, որ ավելորդ հուզականության ընդվզումների փոխարեն պետք է կարողանանք հաղթահարել այս դժվարությունը։ Փաստացի, այսինքն ինքն էլ չի հերքում իր շուրջը պտտվող խոսակցությունները, թե զավակ ունի, փոխարենով խոսում է, որ առանց հուզականության պետք է հաղթահարենք ինչ դժվարություն։ Հա, էլի առանց հուզականության պետք է հաղթահարել, էլի առանց ընդվզումների ինքը պետք է հեռանա կամ ինքը պարզաբանի կամ գոնե պատասխանի, ինքը զավակ ունի թե չէ։ Այսինքն ստե հուզական բան չկա, ստե կոնկրետ փաստերի մասին ենք խոսում մենք։ Ես ազգային ժողովի պատգամավոր եմ։ Ազգային ժողովի պատգամավոր դառնալու նախապայմաններից գլխավորից մեկը նա է, որ ես պետք է լինեմ բացառապես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ վերջին 5 տարում պետք է եղած լինեմ բացառապես Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Այդպես է։ Հիմա եթե դուք բարձեք, որ ես նաև օրինակ չգիտեմ, Ինդոնեզիայի քաղաքացի եմ։ Ինչա դրան հետևելու։ Դուք հասկանում եք, հարցա չի առաջանալու։ Դու կարգը խախտել ես, դու պետք է մանդատից զրկվես, բայց ես օրինակ այդ հարցին չպատասխանեմ։ Չգիտեմ, ասեմ, դե ես բանն է, իմ դեմ արշավ է իրականացնում քաղաքական, սա Ադրբեջանի պատվեր է, չգիտեմ, սա Թուրքիայի, Ռուսաստանի պատվեր է, բայց ես կոնկրետ հարցին չպատասխանեմ, ինձ հարցնեք, ասեք դուք միայն Հայաստանի քաղաքացի եք, ես ասեմ դե չգիտեմ, բան է, գարուն է այսօր։ Այսինքն կոնկրետ հարցին չպատասխանեմ։ Եվ այնքան էլ ցինիկություն ունենամ, կանգնեմ, ասեմ ձեզ ինչ։ Այնտեղ հոգևորական կար, եթե չեմ սխալվում, թեմի առաջնորդներն են, չէ, բանը, կուսակրուն, հա։ Հարցազրույց է տալիս, ասում է ձեզ ինչ։ Սա է ամբողջ իրականությունը։ Հոգևորականները նաև խոսում են, թե եկեղեցու ներսում չկա որևէ հոգևորական, որ դեմ կգնա Գարեգին B-ին կամ չկա որևէ սրբազան, որ կփոխարինի նրան։ Այսինքն իրենք պատկերացում ունեն, որ եկեղեցին պատկանում է կամ վեհարանը պատկանում է միայն Գարեգին B-ին ու իրենց սեփականությունն է։ Նայեք, նախ կան այդպիսի հոգևորականներ։ Ես գոնե մեկի հետ կապվել եմ, ով ինձ մեղադրական տոնով, ինքը լավ, ինքը ընտանիք ունի, ինքը կուսակրոն հոգևորական չի, իր հետ վաղուց ծանոթ եմ ես,
միակ հոգևորականն է, ում հետ առհասարակ շփվում եմ, բայց ինքը ինձ մեղադրում է դեռևս վաղուց, որ մենք այս հարցը չենք լուծել եւ ընդհանրապես իսկ ժողովրդի հետ կապված ասեմ, որ միշտ են պրոստը ուղղակի բան ա եղել, միշտ դու գա եղել, կրկնում եմ, այս թեման խոսալու, թեմա չի եղել, տենց որպեսզի բան չանենք էլի, ասենք, չգիտեմ, վայ, բա մեր հավատքը եկեղեցուն եւ այլն, այս մասին չի խոսացվել։ Բայց սրա մասին ես երբ գիտեի, որ օրինակ Գարեգին բն զավակ ունի։ Երբ որ օրինակ առաջի կուրսի ուսանող եկա Երևան 2008 թվականից ես դրա մասին տեղյակ եմ։ Բայց վերադառնալով ձեր հարցին, նայեք, հիմա պարզ տրամաբանություն է, չէ, օրինակ կուզենան արդյոք Գարեգին բն եւ մնացածը պատժել այդ հոգեվորականին, ով որ նման հայտարարություն ա արել։ Այդ Արամաշի, որ եկեղեցու քահանաներ Մարմարաշեն բնականաբար կուզեն։ Իրանք կուզեն հայտարարություն անեն, փիլոնազրկեն, իրանք դա կուզեն, բայց իրանք չեն անում, դա խի չեն անում։ Որովհետև կարա դա շղթայական էֆեկտ ունենա։ Այսինքն իրանք իրար պահելու խնդիր ունեն, որովհետև այնպես չի, որ իրանք կարան իրանց թույլ տան, իրանց նման ոչ կարգազանց 10 բարձրաստիճան հոգևորական ունենան եկեղեցու մեջ։ Չեն կարա իրանք դա թույլ տան։ Իրանք օրինակ բարձա, չէ, օրինակ նույն Աջապահյանին, իրանք նույն Գարեգին բն ես վստահ եմ կցանկանար կարգալույց անել հենց հիմա։ Ես վստահ եմ, որ նա ուզում է դա, որովհետև այդ մարդը գողական բառապաշարով, վիրավորանքներով, այդ Մարմարաշենի հոգևորը ընդհանրապես չգիտես բոլոր ոչ միայն հոգևորականի, այլ նաև քրիստոնեական բոլոր երևի պատգամները խախտելը, իհարկե կուզեն, բայց հասկանում եք սրանք վախենում են, որովհետև սրանք կարող է հետևի որոշակի այլ բաներ, դրա համար իրանք դա չեն անում։